Felix Khorin Abrahamyan-ը գրում է. Աշխարհը լկոծված է. SSSR կոչված պետությունը, Կրեմլի տերերը, այդպես էլ չկարողացան բաժանել եղբայրական հանրապետությունները, ինքնիշխան, ազատ և անկախ պետությունների. Առ այսօր նախկին SSR-ի պետությունների սահմանները անհասկանալի են. Մոռացել էին թղթերի, դավթարների մասին. Քարտեզ չկա, դավթար չկա. Հայ-ադրբեջանական հակամարտության վերջը չի երևում. Ամենուրեք դեռ ճաքում, այրվում, պայթում. Փլուզվում է ամեն ինչ և հասարակ ժողովրդի գլխին։ Սա ինչ է։ Կրեմլի և Բաքվի անմարդկային վերաբերմունքը մարդկությանը դատապարտում են աշխարհի քաղաքագիր պետությունները։ Հայաստանը պետք է ճկուն քաղաքականություն վարի արտաքին աշխարհի հետ։ Հայաստանը պարտավորի երկրի անվտանգության ապահովման համար զուգահեռ աշխարհի հզոր պետություններին։ ՄԱԿ. Հայաստանը պետք է ուժեղացնի պայքարը ներքին տականքի դեմ, դավաճանների դեմ, անցագործ, կորնպասված համակարգի դեմ, նարկոմաֆիայի դեմ և այլն։ Հայաստանը պետք է ուժեղացնի ներքին անվտանգությունը, Հայաստանի վարչապետի անվտանգությունը, Հայաստանի պետական բարձրաստիճան պաշտոնյաների անվտանգությունը, Հայաստանը պետք է ազատագրվի Կրեմլից, ամուր պետություն և պետականություն։ Սա է գերագույն նպատակը, Սերիկ Գևորքյանը գրում է։ Ինչ հնդիմությունը վերադարձավ ազգային ժողով, այս հարցը մոտ երկու ամիս առաջ շատերն էին տալիս, երբ փողոցի ասֆալտը, ինչպես կասեր ռոբը մինչև քոքը մաշելուց հետո, հնդիմադիրները որոշեցին վերադառնալ խորհրդարան։ Ոմանց կարծիքով, հնդիմադիրները վերջապես հասկացան, որ երկրի առաջ ստացած խնդիրների վերաբերյալ կառուցողական դիսկուրս հնարավոր է իրականացնել քաղաքական ամբյունից և ոչ թե փողոցում։ Սակայն հնդիմադիրները վերադարձան խորհրդարան իրենց հետ բերելով փողոցը և ոչ թե քաղաքական միտքը։ Փողոցը խորհրդարան բերվեց հնդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանի և Ագնեսա Խանոյանի ձեռամբ, այն ուժը, որը ներկայացնում են այս երկու լրբերը, հաճախ ամենավերջին բառերով վիրավորում ու ծաղրում էին մարդկանց, ովքեր համակրում են իշխանություններին, ավելին։ Այս ուժի խոսափողները, մեդիայի ներկայացուցիչները, սոցցանցերում հաճախ վիրավորում են, քննադատում են իշխանությանը ձայն տված շարքային քաղաքացիներին, հաճախ ծաղրի առարկային դարձնում նրանց արտաքինը, ինտելեկտը։ Միշտ այն, ինչ արեցին այս երկու լրբերը, ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հունվարի 11-ի նիստի ժամանակ մեղմացած փողոցի խուժանություն էր, հարգարժան լրբեր, Հայաստան խմբակցության թանկարժեք մեյքափը դեռ ինտելեկտի նշան չէ, թանկարժեք մեյքափը գուցած ածկում է դեմքի, բայց ոչ մտքի և խոսույթի թերությունները, ազգային ժողովը պոդիում չէ, այստեղ պետք է միտքն ու խոսքը արժեք ունենա, և ոչ թե արտաքին տեսքը կամ հագուստը, նրանք… Ում դուք հաճախ ժեղ, անխելք, ու այլ բարդերով եք պիտակավորում, ծաղրում ու վիրավորում, իրենց մտքով ու խոսքով երբեմն ավելի բարձր են, քան դուք, գուցե նրանք իրենց լուքով զիջում են ձեզ, աշխատեք մի քիչ փոխսախսել խոսքի, և ոչ թե լուքի կատարելագործման համար, Հակոբ Բադալյանը գրում է։ ԱՄՆ պետք քարտուղարության հաղորդագրության համաձայն, պետք քարտուղարի տեղակալ Դոնֆրիդա Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովետ հեռախոսազրույցներում հորդորել է Երևանին և Բաքվին լուծել Լաչինի միջանցքի հարցը բանակցությամբ, անապաղ ներգրավել բանակցություններում դիվանագիտական լուծում գտնելու նպատակով, Լաչինի միջանցքով տեղաշարժը հնարավոր դարձնելու համար։ Ինչն է այստեղ արժանի ուշադրության, այն որ ԱՄՆ-ն փաստացի ասում է, որ Ադրբեջանի պահանջները պետք է լինեն առնվազն քննարկելի բանակցելի, նոր չէ, և այդ հանգամանքին ուշադրության եմ արժանացրել ավելի վաղ։ Այս պարագայում նկատեմ հետևյալը. Երևանն ասում է, որ միջանցքի տեղաշարժը Բաքվի և ռուսների պարտավորությունն է, հողմանելով նոյեմբերինի փաստաթղթին։ Փաստորեն դատելով պետքարտողարության հաղորդագրությունից Դոնֆրիդի հորդորի վերաբերյալ, Վաշինգտոնը կարծում է մի փոքր այլ բան։ Միջանցքը բացելու հարցում Երևանն ունի անելիք Բաքվի հետ։ Սա պարզապես մտածելու համար, Քրիստինե Վարդանյանը գրում է. Հայաստանը Արցախից ձեռքերը լվաց այն ժամանակ, երբ ծագումով ալբանացի ադրբեջանական կոմսոմոլի գործակալ, Ռոբերտ Քոչարյանը սպանեց Արցախի առաջին նախագահին, զավթեց Հայաստանի իշխանությունը և կազմակերպեց հոկտեմբերի 27-ի սպանդը։ Հայաստանը Արցախից ձեռքերը լվաց այն ժամանակ, երբ 11-ներ շարունակ, հայասրակությանը այլ բաներ ասում, միջազգային հանրությանը այլ բան, բանակցային սեղանի շուրջ լրիվ այլ բան, Քաշ գիտակցելով, որ Ադրբեջանը ունի մի պահանջ, գոյություն չունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որ Լեռնային Ղարաբաղը և նրա հարակից շրջանները Ադրբեջան են, և եթե հարցը բանակցային սեղանի շուրջ չլուծվի, ապա այն կլուծվի ռազմական ճանապարհով, որի համար էլ նա տարիներ շարունակ զինվում էր, և որի համար ուներ իր ժողովրդի լիակատար աջակցությունը։ Հայաստանը Արցախից ձեռքերը լվաց այն ժամանակ, երբ Հայաստանի իշխանությունը զավթաց Ղարաբաղի անկլանը, Արցախը սկսեց դիտել որպես հայ ժողովրդին, սփյուռքին թալանելու և ադրբեջանա-ռուսական դանդեմի հետ բիզնես անելու մազերյալ։ Հայաստանը Արցախից ձեռքերը լվաց այն ժամանակ, երբ առաջնագծում խրամատներ կառուցելու համար նախատեսված ավազով ու ցեմենտով Հայաստանի և Արցախի գեներալները իրենց ձեռքերը սկսեցին կառուցել, հայաստանցի ժամկետային զինծառայողներին որպես ձրի բանվորական ուժ օգտագործելով, կանգնել և ասել, թե հիմա Հայաստանը Արցախից ձեռքերը լվացելը
Ամբարոյականություն եւ շանտողություն։ Նեյթ Փրայսը ձեռն պահե մնացել հայ-ռուսական հարաբերությունները մեկնաբանելուց։ Ռադարը եմգրում է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեյթ Փրայսը հերթական ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Ռուսաստանի կողմից Հայաստանի Հանրապետության հանդեպ ճնշումների եւ միութենական պետությանը Հայաստանի միանալու հարցին։ Հարցի մեջ մասնավորապես ասվում է. Հայաստանը հրաժարվել է ընդունել Ռուսաստանի գլխավորած զորավարժությունները։ Նախկինում լսում էինք նաև, որ հայ պաշտոնյաները խոսում են այն մասին, թե ինչպես է Ռուսաստանը փորձում իրենց ներքաշել Բելարուս-Ռուսաստան միություն։ Սա այն է, ինչը ձեր տպավորությամբ Ռուսաստանը փորձում է անել Հարավային Կովկասում, ի պատասխան Փրայսը խորհուրդ է տվել դիմել Հայաստանի Հանրապետության կառավարությանը վերջինիս դիրքորոշումն իմանալու համար։ Չեխիայում այսօր մեկնարկել են նախագահական ընտրությունները, որոնք կընթանան 2 օր։ Երկրի քաղաքացիները պետք է որոշեն, թե 8 թեկնածուներից ով կփոխարինի գործող նախագահ Միլոշ Զեմանին։ Հիմնական հավակնորդների թվում է նախկին վարչապետ Անդրեյ Բաբիշը, որը վերջերս է արդարացվել խարդախության գործով եւ առաջարկում է Պրահայում անցկացնել Ուկրաինայի հարցով խաղաղության գագաթաժողով։ Նրա մրցակիցներն են բանակի գեներալ եւ ՆԱՏՕ-ի ռազմական կոմիտեի նախկին նախագահ Պյոտր Պավելը եւ Բռնոյի Մենդելի համալսարանի նախկին ռեկտոր Դանուշե Ներուդովան։ Վերջին սոցիոլոգիական հետազոտությունների համաձայն նրանցից յուրաքանչյուրը ունի ընտրողների 26-27% աջակցությունը։ 2022 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում հրավիրվել է ոստիկանության կարգապահական հանձնաժողովի 7 նիստ, որոնց ընթացքում քննարկվել են ոստիկանության 36 ծառայողների վերաբերյալ իրականացված ծառայողական քննությունների 35 նյութ։ Քննարկման արդյունքներով ՀՀ ոստիկանության պետի հրամաններով ոստիկանության 36 ծառայողի նկատմամբ կիրառվել են կարգապահական տույժեր, մասնավորապես 2 ծառայողի հայտարարվել է նկատողություն, 7 ծառայողի հայտարարվել է խիստ նկատողություն, իսկ 27-ն ազատվել են ՀՀ ոստիկանությունում ծառայությունից։ Խաղաղության եւ երկխոսության ճանապարհն ամբողջովին սպառված չէ, Ֆրանսիայի ԱԺ նախագահ Ռադարը եմգրում է։ Ֆրանսիայի ԱԺ նախագահ Յայել Բրաունպիվեն հայտարարել է, թե իրենք շատ անհանգիստ են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Երևանյան ասուլիսի ժամանակ Ֆրանսիայի խորհրդարանի ղեկավարն ասել է. «Այն մեզ մտահոգում է, որովհետև շարունակվող շրջափակումը մարդասիրական այնպիսի իրավիճակ է ստեղծում, որը գնալով վատթարանում է. Շատ կարևոր է, որ վերականգնվի ազատ երթևեկությունը Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև, ինչպես նաև էլեկտրաէներգիան և ինտերնետը»։ Ըստ Յայել Բրաունպիվեի, հնարավոր խաղաղության և երկխոսության ճանապարհն ամբողջովին սպառված չէ և ամեն ինչ չենք փորձել այդ առումով։ Մեր էներգիան 100%-ով այդ կարգավորմանն է ուղղված։ Ֆրանսիայի ԱԺ նախագահ Յայել Բրաունպիվեն կոչ է արել վերադառնալ Մինսկի խմբի շրջանակում երկխոսությանը։ «Կարծում եմ, որ այսօր կարևոր է վերադառնալ կողմերի միջև երկխոսությանը. Մինսկի խումբը գոյություն ունեցող երկխոսության հարթակներից մեկն է. Իհարկե միակը չէ, բայց շատ կարևոր հարթակ է, և այսօր շատ կարևոր է, որ դրան մասնակից յուրաքանչյուր կողմ համաձայնի վերադառնալ այդ երկխոսությանը, և մենք խորհրդարանականներս կոչ ենք անում վերադառնալ Մինսկի խմբի շրջանակներում երկխոսությանը»։ Միաժամանակ նա ընդգծել է, որ սա երկխոսությանը վերադառնալու միակ ձևը չէ, պետք է բոլոր միջոցները փորձվեն, որ իրավիճակի լարումը դադարի։ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանն էլ հավելել է, որ կան 1-2 այլ ֆորմատներ, որոնք ինչ-որ չափով փորձում են փոխարինել Մինսկի խմբի համանախագահության ֆորմատին։ Սակայն, այնուամենայնիվ, մենք արձանագրում ենք, որ Մինսկի խմբի համանախագահներից ԱՄՆ-ը և Ֆրանսիան բազմիցս հայտարարել են, որ իրենք պատրաստ են և կգնան շարունակական համագործակցություն։ Ռուսաստանի Դաշնության կողմից նույնպես եղել է հայտարարություն առ այն, որ իրենք պատրաստ են քննարկել այդ ֆորմատի գոյության և հետագա ճակատագրի հետ կապված հարցերը։ Ըստ Ալեն Սիմոնյանի, Ֆրանսիայի, ինչպես նաև Մոսկվայի նախաձեռնությամբ կան 1-2 ֆորմատներ, որոնք զբաղվում են նույն խնդրով և դրանք պակաս կարևոր չեն։